Պարոն Պապայան, զբոսաշրջության ֆինանսավորումը մնացած տարվա համաձայնությամբ չկան ավելացել։ Առաջին հարց, երկրորդ հարցը կոնյակի արտադրության հետ կապված, կոնյակի արտահանման և կամ կոնյակի սպիրտի արտահանման չափերի համապատասխանեցումը խաղողի արտադրության հետ հարցի լուծումը, որ հանգրվանում է գտնվում, եթե կարողացա ճիշտ ձևակերպել միտքս։ Եվ երրորդ հարցը, որ ասում եք 1.6 միլիարդ դրամ հատկացվում է մասնագետներին, բարձրորակ մասնագետների, այսպես կոչված համաֆինանսավորման համար տնտեսվարողներին։ Ո՞նց է որոշվում, որ 1.6 միլիարդ, բա որ շատ լինեն այդպիսի, այսպես կոչված բարձրորակ մասնագետները, մեկ, ո՞նց է որոշվում ու տալում չտալ, և չկա այդպես ասենք, այսպես չարաշահման հնարավորություն, արհեստականորեն բերեն մարդկանց, ձևակերպեն և պետությունից գումարել տանը, ո՞նց է դա վերահսկվում։ Շնորհակալություն, սկսեմ զբոսաշրջության մասին, եթե մեր կլաստերների վարկային բաղադրիչը հանենք, ապա 1.5 միլիարդից իջել է 800 միլիոն, այսինքն ավելի է նույնիսկ պակասել է։ Բուն զբոսաշրջության աջակցության ծրագիրը։ Ինչու է այդպես տեղի ունեցել, որովհետև մենք ունենք կառավարությունում պայմանավորվածություն, որ սա այն 800 միլիոնը դա այն մինիմումն է, որը պետք է անենք, մնացածը պետք է ռազմավարությունը ընդունենք, ըստ այդմ որոշենք ռազմավարությամբ, եթե պետք լինի, կարծում եմ կառավարությունը կաջակցի, եթե ոչ, ոչ։ Եթե գումարենք ընդհանուր առմամբ համաշխարհային բանկի աջակցությամբ իրականացվող զբոսաշրջության և մարզային ենթակառուցվածքների բարելավում միջոցառումը, ապա բնականաբար կավելանա, բայց այս ծրագիրը ես կառանձնացնեմ, որովհետև փաստացի քաղաքականության իրականացման ծրագրի մասով, այսինքն ռոդշոուներ, գովազդ, արտաքին շուկաներում ներկայացում, էքսպոներ եւ այլ, այդ ուղղությամբ հոդվածներ եւ այլն, այդ ուղղությամբ նույնիսկ նվազում ունենք։ Ինչ վերաբերում է կոնյակի այդ հարցադրմանը, ես նախ նշեմ, որ մենք հիմա դիրքավորում ենք Հայաստանում արտադրվող, դե գիտեք, մենք կոնյակ անվանումը կարող ենք օգտագործել սահմանափակ ժամանակով, և մենք հիմա աշխարհում պետք է դիրքավորվենք որպես հայկական բրենդի, armenian brandy։ Եվ ուզում եմ ես նաև նշել, որ այս առումով էական առաջընթաց ունենք, կազմակերպությունները իրենք արդեն իսկ որոշակի բրենդինգի մեջ փոփոխություններ են անում, օրինակ եթե նկատում եք, շատ կազմակերպություններ արդեն օրինակ հիմնական, այսպես ասած, բրենդինգի շեշտավոր դրման, եթե նայեք, մեծ հատված օրինակ գրված է Աղթամար, Նայիրի, այսինքն իրենք անվանման վրա են կենտրոնանում, այսինքն իրենք ևս ժամանակի ընթացքում ադապտացվում են, որովհետև հասկանալի է, որ ինչ-որ մի փուլում մենք այլևս այդ բառը, կոնյակ բառը չենք կարող օգտագործել, որովհետև դա աշխարհագրական նշում է և միջազգային շուկաներում դա հնարավոր չէ օգտագործել, ապագայում առավել ևս ընդհանրապես հնարավոր չի լինելու օգտագործել, բայց ես առումով ուզում եմ նշեմ, որ մենք ական առաջընթաց մենք արձանագրել ենք Հայաստանում ընդհանրապես բրենդի արտադրության ոլորտում, հա, նաև ԵԱՏՄ շուկաներ, նաև այդ ոլորտում զարգացումների հետ կապված, մասնավորապես մեզ հաջողվեց 11.4 միլիոն լիտր մեր աջակցության ծրագրերի միջոցով 23 թվականին հաջողվել է սպիրտ, ուրեմն արտահանել, խաղողից ստացված սպիրտ արտահանել, այդ ծավալները շարունակվել են այս տարի, մեծ ծավալով արտահանում է տեղի ունեցել, մասնավորապես աջակցության ծրագիրը վերաբերվում է նրան, որ 100 000 լիտր, երբ որ բացարձակ լիտր եւ ավել, 100 000 լիտրից ավել սկսում են արտահանել, մենք ամեն լիտրի համար 100 դրամ աջակցություն ենք ցույց տալիս արտահանողներին, այսինքն Թուրքի գումարը, որ իրենք վճարում են, վերադարձնում ենք իրենց, ինչպես նաեւ արդիականացման ծրագրի արդյունքում ես բազմաթիվ ընկերություններ եմ այցելել, իրենք նոր տակառներ են ձեռք բերել, նոր տարաներ են ձեռք բերել ժամանակակից, և դրա հետևանքով իրենք կարողանում են մեծ քանակությամբ խաղող մթերել, եթե նախկինում սահմանափակ էր այդ հնարավորությունը, որովհետև ուներ, չգիտեմ, 10 տակառ, հիմա ունի ևս 10 տակառ, և դա առել է պետության աջակցությամբ, պետությունը մինչև 100% իր տոկոսադրույքները վճարում է, որոշներ նայած կախված
առաջ ժամանակից եւ դա հնարավորություն է տվել նոր հնարավորություններ կուտակել, որի հետևանքով դուք տեսակ այս տարի մենք խաղողի մթերման խնդիր չունեցանք, դա այն դեպքում, երբ որ այս տարի 5000 տոննա ավել խաղող ենք մթերել քան անցած տարի։ Անցած տարի 160000 տոննա խաղող ենք մթերել, այս տարի 165000 տոննա խաղող ենք մթերել եւ ըստ էության, եթե լիներ իմ կարծիքով մի 30-40000 տոննա ավել, էլի կմթերվեր։ Սա ավելին ասեմ, այդ կոնտեքստում ես նաև ասեմ ձեզ, անցած տարվանից մոտ 780000 տոննա, 780000 լիտր կոնյակի սպիրտ էր մնացել, ուրեմն, որը պետությունը առել էր, ինչի դիմաց մթերում էին արել կազմակերպությունները, այդ ամբողջը այս տարի ևս վաճառել ենք, այսինքն այստեղ բացարձակ խնդիր չունենք, ինչ վերաբերում է բարձր որակավորում ունեցող մասնագետների ծրագրին, բնականաբար չարաշահումներ բոլոր գործիքներով մենք այնպես ենք անում, որ չլինի եւ վերահսկողություն ենք անում ամենօրյա կտրվածքով։ Պետք է նշել, որ այս ծրագիրը ըստ էության վերափոխելու ենք մենք, պարոն Աղազարյան, եւ հիմնական շահառուները, քանի որ ծրագրի IT ընկերություններն են, մենք եւ քանի որ IT-ի համար մեծ աջակցության փաթեթ կառավարությունը արդեն իսկ նախատեսել է, մենք կարծում ենք, որ պետքա այդ մասնաբաժինը IT ընկերությունների մասով մի փոքր իջեցնել, այնտեղ 20% ենք սուբսիդավորում, իշենք 10% դրա փոխարեն մշակող արդյունաբերության ոլորտների համար, իմ կարծիքով պետք է 20%-ը բարձրացնենք 30%-ի, այսինքն արդյունաբերությունը, մշակող արդյունաբերությունը որպեսզի խթանենք, այսինքն այդպիսի վերափոխումներ իմ կարծիքով պետք է իրականացնենք։ Սա իսկ ինչպես ենք հաշվարկում, հաշվարկում ենք գործող առաջարկ եւ կանխատեսումային առաջարկ տրամաբանությամբ, բնականաբար կանխատեսում ենք, երբեմն կարիքա լինում գնալ փող պահանջելի, երբեմն մի քիչ սխալ ենք կանխատեսում, հետ ենք վերադարձնում գումարը, այսինքն դա է նաև պատճառը, որ հաճախ նաև բյուջետային վերաբաշխումներ է արվում այս տողից այն տող, որոշակի գումարներ փոխանցելով, իհարկե հաշվի առնելով նաև բյուջետային համակարգի մասին օրենքը։